Բարձ ձեզ, սիրելի ժողովուրդ, անկեղծ ասած շատ սենց անհավես վիճակում էի գտնվում ու բարեհոգեբանական լիքը բաներ կար հաղթահարելու, որը ինչը շարունակում եմ նաև այդ հաղթահարել, այդ իսկ պատճառով եթեներ վերջին շրջանում չէի անում, այսօր ուզում եմ ձեզ հետ խոսել մի հարցի շուրջ, ինչը շատ երկար կլներ գրելը, շատ երկար կլներ այդ ամեն ինչը գրելով ձեզ բացատրելը, դրա համար որոշեցի ի վերջո եթերի ֆորմատով ձեզ այս մասին հայտնեմ։ Ուրեմն նաև շատ կուզենամ, որ ընդդիմադիր գործիչները նաև հաշվի առնեն այս եթերում հնչած մտքերը և իրենց գործողությունները պլանավորեն և կիրառեն այս նաև հղումանելով այս եթերի մտքերին։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, գոյություն ունի երեք սուտ, երեք միֆ, որոնցից կարչելով Նիկոլ Փաշինյանը փորձում է մնալ իշխանության, ինքը գեներացնում այդ ստերը, իր փոքրաթիվ, այսպես խմբակը, գեներացնում այդ ստերը և այդ ստերը անդադար տիրաժավորելով ինքը փորձում է մի ժամ, չգիտեմ, մի օր, թեկուզ մի շաբաթ ավել մնա իշխանության։ Նախ ձեզ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի թիմ հասկացողություն այլևս գոյություն չունի, բոլոր են մարդիկ, ովքեր պերսպեկտիվայով էին գնացել կպել Նիկոլ Փաշինյանին, այլևս այնտեղ չեն, նրա կողքին մնացել են կամ մարդիկ, ում կարելի ասել գեր ու կարգավիճակով են պահում, և մարդիկ, ովքեր կոնկրետ ուղիղ, այսպես ասած, զավյասկայի մեջ են Փաշինյանի հետ տարբեր հանցագործությունների առումով, հա, շատ ծանր հանցագործությունների մասին էի դեպ խոսքը գնում, ու նաև մի խումբ, ինչպես գիտեք, հայտնի սորոսականներ, որոնց համար Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հրաժարվելը, դուրս գալը հավասարազորը մահվան, գոնե առնվազն դրա քաղաքական առումով։ Ինչև է, այս մասը ուղղակի ֆիքսենք ու անցնենք, հա, սուտ համար առաջին, որ Նիկոլ Փաշինյանն ու մոտապես եմ ասում այս սուտը, ինչը որ տիրաժավորումա, որ առաջի սուտն է, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է ժողովրդի իշխանությունը, որ հազիվ ժողովուրդը կարողանում է Նիկոլ Փաշինյանի, ի դեմս Նիկոլ Փաշինյանի իրացնի իր իշխանությունը, որ Նիկոլ Փաշինյանը ժողովրդական ընտրված և այդպիսով բարձր լեգիտիմություն ունեցող ժողովրդի շրջանում ղեկավարը և ըստ այդմ, այսինքն դրանից բխում է, որ ինքը կկառավարում է և կկառավարի մեր երկիրը շատ լավ։ Առաջին մասով դժվար է իհարկե վիճել, որովհետև Նիկոլ Փաշինյանը իրոք եկավ ժողովրդական շատ մեծ ու հզոր ալիքի վրա, դա իրականությունն է, ուզենք թե չուզենք, դա այդպես է։ ուրիշ բան, որ այդ ժողովուրդը տարբեր ակնկալիքներ ուներ այդ շարժումից, հա, մարդիկ այն, ովքեր կոնկրետ նեղ անձնական շահեր էին հետապնդում, մարդիկ այն ուղղակի, ովքեր հոգնել էին վատ ապրելուց, ուզում էին ավելի լավ ապրեին և դրա մեջ հույս էին տեսնում, մարդիկ կային, ովքեր ուղղակի խաղի էին վերածել այդ ամեն ինչը, տենց ինչ-որ փողոց էին փակում, սիգնալ էին տալի, գորմեին մերժիր Սերժին, այո բան, եւ այլն, և կար իհարկե մարդիկ, սորոսականներ, ովքեր այդ ամեն ինչի տակ շատ հստակ և շատ վատ բացասական քաղաքական հաշվարկ էին դրել, իրանք դեպենականաբար այդ ժողովրդական շարժման արդեն վերջի հատվածում բերեցին, ներմուծեցին այդ տրանսվիստիտներին, ովքեր որ արդեն վերջի փուլում, երբ որ արդեն Սերժը հրաժարականեր տվել, այդ ժամանակ եկան կպան այդ շարժմանը, մի քանի հետ նկարվեցին, հետո հարցազրույցներ էին տալի և ասում էին, որ հիմնականում մարդիկ դուս էին եկել, որ տրանս սպորնիկների ազատության համար պայքարին։ Այսինքն մարդիկ տարբեր էին, բայց եկան չի, այդ մարդկանց ամբողջությունը հսկայական զանգված էր և նաև մարդիկ, ովքեր նույնիսկ չէին դուրս գալիս փողոց, համենայն դեպս հիմնական մասը շատ քիչ բացառություններով ներքին աջակցություն էր ցուցաբերում, հա, ասենք ինչ-ինչ պատճառներով չէր դուրս գալի փողոց, բայց համաձայն էր այդ փողոցի հետ, շատ քիչ բացառություններ են եղել, ընդ որում է սորվա անդիմադիր դիրքերից հանդես եկողների մեջ, եւս
համարյա կարելի ասել շատ քիչ մարդ է եղել, որ այդ օրերից անխատեսել է, որ այս ամեն ինչը դեպի գործանում է տանում և չի մասնակցել։ Ինքն մեծ մասամբ ամբողջ քաղաքական դաշտում, հանրային դաշտում եղել է կոնսոլիդացիա, որ հելենք փողոց փակենք, միաժենք Սերժին։ Այո, Նիկոլ Փաշինյանը եկել է մեծ ժողովրդական ալիքի վրա, սակայն այստեղ շատ կարևոր բան կա, խնդիր կա, որը ձեզ խափում են ու ձեզ չեն ասում, Ժորժ ջան, իրականում իշխելու և կառավարելու մեջ գոյություն ունի հսկայական տարբերություն, մարդը կարա իշխի, բայց չկառավարի, և հակառակը կարա կառավարի, բայց չիշխի, օրինակ որպես այդպիսին BM Կանադան, որտեղ կարավորը կառավարում է երկրի վարչապետը, բայց իշխում է այնտեղ Անգլիայի թագուհին, այսինքն եւ հակառակը կարելի ասել, Անգլիայի թագուհին իշխում է Կանադայում, բայց չի կառավարում այդ երկիրը, որովհետեւ այդ երկիրը կառավարում է պրոֆեսիոնալ մարդ, ով որ պրոֆեսիոնալ կառավարիչ է։ Նիկոլ Փաշինյանը իրականում, հա, ոնց են ընտրում կառավարիչները, ոնց է իրացվում ժողովրդական ժողովրդի իշխանությունը։ Ժողովուրդը ընտրում է ինչ-որ քաղաքական թիմի, ձայների կամ չգիտեմ ցույցերի բաների տեսքով, այդ թիմը հավաքում է պրոֆեսիոնալ մասնագետների իր ներսում ու սկսում է նշանակել այդ պրոֆեսիոնալներին, մասնագետներին, փորձառու մարդկանց կառավարող պաշտոններին։ Այսինքն, ըստ էության ժողովուրդը հավաքվում է, իր մեջից ընտրում է ամենախելացին, ամենակրթվածին, ամենադիվանագետին, ամենառազմական ստրատեգին և այլ ինչ-որ բանով տենց վիդայուշիս է մարդուն ու նշանակում է կառավարիչ որպես։ Երբեք չի լում, որ ժողովուրդը նշանակի, այսինքն միջին կրթության տեր մարդը, օրինակ նշանակի ավելի իրանից ցածր կրթության տեր մարդու, ավելի ցածր արժանիքներով մարդու կառավարիչ, այսինքն չի լինում։ Դա իրականում ասեմ, իր պետական նաև աշխատանքի ժամանակ դա դժոխքի նման բան է, երբ որ քո ղեկավարը քեզանից մեղմ ասած դեբիլ է լինում, այսինքն դու տանջվում ես միշտ, որտեվ քո ղեկավարը դեբիլ է, մնացած բոլոր առումներով բոլոր հարցերը լուծել են, բայց երբ որ քո ղեկավարը քեզանից անխելք է, դու տանջվում և տառապում ես, ինչը Փարք Աստծո իմ կյանքում կոնկրետ չի եղել, որտեվ միշտ իմ ղեկավարները պետական համենդպես համակարգում եղել են մարդիկ, ումից լիքը սովորելու բան եմ ունեցել ես, այսինքն ես այդ առումով երջանիկ մարդ եմ եղել։ Հիմա եկեք հասկանանք, արդյոք Նիկոլ Փաշինյանը ամենակրթվածն է մեր ժողովրդի մեջ, կարծում եմ հստակ հասկանում եք, որ ոչ, եկեք հասկանանք, արդյոք ամենալավ դիվանագետն է, ամենալավ բանակցողն է, վստահ եմ, որ կասեք ոչ, արդյոք Նիկոլ Փաշինյանը ամենալավ ռազմական ստրատեգն է և ամենալավ ինքը պատերազմը կտաներ, վստահ եմ, որ պատասխանը ոչ է, արդյոք նա ամենալավ տնտեսագետն է և ինքը կարա տնտեսությունը վերակենդանացնի, այսպես ասեմ, լավացնի ու մարդկանց կյանքը լավանա, վստահ եմ, որ ասում եք ոչ, արդյոք ինքը ամենալավ կազմակերպիչն է, որ ունի տարբեր կազմակերպչական փորձառություններ, այսինքն success story-ներ ունի իր կյանքում, և հիմա մենք եկել ենք, վստահում ենք իրեն, ասենք արի դե հիմա այդքան որ տենց լավ էս կառավարում, արի մի հատ էլ երկիրը կառավարի, վստահ եմ, որ կասեք ոչ, որտեղ իր կենսագրությունում չկա գետ մեկ դրվակ, որտեղ ինքը ինչ-որ բանա կառավարել, արդյոք ինքը ամենակաճ մարդն է, էլի վստահ ասում եմ ոչ, որովհետև ուղղակի հիշենք, երբ մարտի 1-ի ժամանակ ինքը մարդկանց հանեց փողոց ու փախավ այդ մարդկանց վրայից ու մոտապես 1 տարի ինքը թաքնված մնաց, և նաև հիշենք են դրվակը, որտեղ ինքը ազատվել է բանակից, ինչը ևս չի վկայում իր ինչ-որ քաջության կամ անվախության մասին, այսինքն այդ մարդը ունի կոնկրետ վախեր, արդյոք նա ամենա, այսպես ասեմ, անկաշարն է և ամենա ազնիվն է փողային հարցերում, այստեղ լիքը մարդ, լիքը նախկին պաշտոնյակ ասի ոչ, որովհետև լիքը նախկին պաշտոնյա առնչվել է հայկական ժողովրդի հետ և անձամբ Նիկոլ Փաշինյանի հետ այդ հարցերում, և գիտի այդ մարդու վերաբերմունքը փողի և այսպես ասեմ լևի եկամուտի նկատմամբ, ստացվում է, որ ժողովուրդը հավաքական առումով բերեց մարդու, որ բոլոր առումներով զիջում էր միջին վիճակագրական Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, բոլոր առումներով բերեց այդ մարդուն, իսկ այդ մարդը ուներ անկեղծ ասած մի հնարավորություն հաջողելու, դա այն էր, երբ որ ինքը իր շուրջ հավաքել պրոֆեսիոնալներին և ոչ թե գեներացնել ատելություն, տարբեր խմբերի բաժաներ մարդկանց, իրար հակցնել և այլն և այլն, և այսպիսով այդ միֆը համարում եմ վերացած, որովհետև ժողովուրդը ըստ էության, այո,
փորձել է իր միջոցով իրականացնել իր իշխանությունը, սակայն կառավարման մասով լիազորություններ չի օժտել Նիկոլ Փաշինյանին։ Կառավարման առումով ժողովուրդը հավաքական մասով միշտ ակնկալել է, որ լավ հմուտ կառավարիչներ կգան, ռազմական գծով հմուտ կառավարիչներ, իրավապահ մարմիններում հմուտ կառավարիչներ, տնտեսական գծով ու հմուտ կառավարիչներ ու բոլոր այդ գծերով հմուտ կառավարիչներ, որ մենք արդյունքում չենք ունենա, որ 90 օր, օրինակ, անհատ կորածի ծնողը ընկած մանագալի այն մարմինը, այն օրգանը, որը պետք է զբաղվի իր երեխ հարցով ու տենցել չի գտնում այդ օրգանին, այդ մարդուն, այդ պաշտոնյային։ Այսինքն, ըստ էության, Նիկոլ Փաշինյանը ներկայացնում էր ժողովրդին և ժողովրդի միջոցով էր իրականացնում իշխանություն, ակնկալելով պրոֆեսիոնալ կառավարում, ավելի լավ որակյալ կառավարում, ինչը տեղի չունեցավ, և այդ առումով կարելի է այս միֆը ջարդաց համարել, որ Նիկոլ Փաշինյանը ժողովրդական իշխանությունը, ժողովրդի իշխանությունը ներկայացնելու առումով արդեն ունի լեգիտիմության խնդիր, եթե չասեմ անդունդ, իր լեգիտիմությունը զրոյացված է, իսկ կառավարման առումով շատ դուրս ֆիասկո, որտեղ նշանակեց, այսպես ասած, թերաշամանուկներին և ուսապարկերին ամեն տեղ, որոնք բոլորը հերթով պրավալ տվեցին բոլոր մեր պետության ոլորտները, այսինքն Նիկոլ Փաշինյանը կրկնում է ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի միջոցով այլևս չի իրականացնում իր իշխանությունը և ժողովուրդը հավաքական առումով փորձում է ստանալ ավելի լավ կառավարիչների թիմ, ինչը ապագան ցույց կտա։ Երկրորդ սուտը, սա շատ կարևոր հետաքրքիր սուտ է, որը վերջին երկու ամսում է լավ ակտիվ տիրաժավորվում, դա այն է, որ եթե Նիկոլ Փաշինյանը տարածում, դա այն է, որ եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից, ապա տեղի կունենա պատերազմ, կսկսվի պատերազմ, վեգը վերսկսվի պատերազմ, էլի մոտապես սենց այս սուտը, ինչ ժորժ ջան, եթե Նիկոլը հրաժարական տա, թուրքերը կհարցակվեն ու ձեր երեխին կտանեն էլի պատերազմ, ոչ մի վատ կլինի, թողեք ոչ մի բան չփոխենք, սենց մնա քանի սենց կա, քանի թուրքերը սենց իշխոր մեր վրա չեն հարցակվել, քանի Նիկոլը կա, մի խոսքով սենց քանի ինչ-որ իրանց պատկերացում, ինչ-որ կայունություն կա, իրականում իրականությունը լրիվ տրամաբանական հակառակն է, թշնամին հարցակվում է այն դեպքում, երբ որ տեսնում է, որ մեր երկիրը թույլ վիճակում է, մեր երկիրը գտնվում է, մեր պետականությունը գտնվում է իր պատմականորեն ամենաթույլ վիճակում, այսինքն ամենավատ վիճակում է մեր պետականությունը գտնվում իր ամբողջ պատմության ընթացքում, հա, կարճ իհարկե պատմության մասին է խոսքը, բայց ամեն դեպքում նույնիսկ ՍՍՀՄ-ի փլուզումից հետո առաջին Արցախյանի ժամանակ մեր երկիրը այսքան վատ վիճակում չի եղել, ինչքան որ հիմա է։ Այսինքն թշնամուն ձեռք է տալիս, ձեռնտու է, որ Նիկոլ Փաշինյանը երկար մնա իշխանության, երկար թուլանա մեր երկիրը, որ ինքը ինչ ուզենա պոկի մեր երկրից, ու ոչ մի, այսպես ասեմ, դիմադրություն, ընդդիմություն չլինի, ոչ մի ինչ-որ մեկը չասի, չէ։ Եվ միշտ այդ պատերազմի սպառնալիքը կախված է լինելու մեր երկրի վրա, քանի կգնում եմ Նիկոլ Փաշինյանը գտնվում է իշխանության ղեկին, ինչքան ինքը գտնվում է իշխանության ղեկին, այնքան մենք շարունակելու ենք թուլանալ, այնքան մենք շարունակելու ենք լիքը զիջումներ անել, այդքան մենք շարունակելու ենք ամեն օր ապրել պատերազմի վտանգի ներքո, այնքան ամեն օր շարունակելու են ադրբեջանցիները մեր երեխեքին գերիներ վերցնել, անընդհատ շարունակելու են մեր վրա կրակել և անընդհատ լինելու է լայնամասշտաբ հարձակման սպառնալիքը, որտեղ մենք հստերության նաև զինված ուժերի հետ կապված ունենք լուրջ խնդիրներ, որոնք լուծում են պահանջում, իսկ դա անհնար է, քանի Նիկոլը իշխանությանը։ Իսկ մենք չենք կարող ունենանք հզոր բանակ, որը թշնամուն կվախացնի և թշնամին չի հարցակվի մեր վրա, քանի Նիկոլ Փաշինյանը կա, որտեղ Նիկոլ Փաշինյանը իր գործունեության ժամանակ ամբողջ ընթացքում ինքը զբաղվել է բացառապես բանակը քանդելու և թուլացնելու գործով, ինչի արդյունքում մենք պարտվել ենք մեծ պատերազմ, հա, և մյուս կողմից էլ նայենք այդ դիվանագիտական առումով, մենք շատ լուրջ խնդիրներ ենք ունեցել Նիկոլ Փաշինյանի շնորհիվ, ինչը հանգեցրել է պատերազմին, ըստ էության մենք ներքաշվել ենք պատերազմի մեջ Նիկոլ Փաշինյանի և նրա տհաս և տգետ թիմի գործունեության տարբեր ոլորտներում գործունեության պատճառով, այսինքն այս երկրորդ միֆը, ժողովուրդ ջան, որ ձեզ, այսպես ասած,
կերցնում են, որ Նիկոլ Փաշինյանը հենց գնա պատերազմը վերսկսվելու է, դա սուտ է, դա իրականությունը չի համապատասխանում։ Եվ ընդհակառակը, այսինքն ինչքան Նիկոլը մնաց, այնքան մենք ամեն օր ապրելու ենք ռազմական գործողությունների վերսկսման վտանգի մեջ։ Սա իհարկե այն մարդկանց համար, ովքեր որ ռազմական գործողությունների մասով վախեցած են և սարսափած են և պատրաստ են ամեն ինչ ամեն տեսակի զիջումների, մենակ թե ռազմական գործողությունը չսկսեմ, որտեղ իրականում կան նաև այնպիսի մարդիկ, ովքեր ձգտում են ռևանշի, ռևանշի ձգտում են անում, բայց իհարկե խելամտության շրջանակներում, այսինքն ավելի տնտեսապես զարգանալ, հզորանալ, դիվանագիտապես դիվանագիտորեն զարգանալ, հզորանալ և նոր այդ ժամանակ ինչ-որ ռևանշի փորձ անել, այդ դրա մասին է խոսքը։ Բայց մեծ մասամբ իհարկե կրկնում եմ ցավոք սրտի, թե ոնց մեր հանրության մեջ կարմատավորված է պատերազմի վերսկսման այդ վախը կա։ Մարդիկ վախենում են, դե հիմա տենց է, պետք է հաշվի նստել իրականության հետ։ Երրորդ սուտը դա Նիկոլ Փաշինյանի հետ կապված երկրորդ սպին մի հատ ավելի անամասն անդրադառնամ ու ասեմ, երրորդ սուտը, երկրորդը այդ էլ պատերազմը կվերսկսվի, հա, ու բան կլինի այդ պատերազմի մի չսկսվելու միակ երաշխիքը Նիկոլ Փաշինյանը, ինչը ֆիքսեցինք, որ դա տեսնի։ Երրորդ սուտը հետևյալն է, ես հիմա խնդրում եմ ուշադրություն բոլոր այն ուժերին, ովքեր ինչ-որ փուլից սկսել են ընդդիմադիր դիրքերում գտնվել և պայքարել, և հիմա այդ դիրքերում են գտնվում, ուրեմն գեներացվում է մի հատ շատ վատ, շատ կեղծ սուտ, ըստ որի եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից, նոր իշխանությունը, ով որ գալու է նախկին այս Նիկոլենս տեղը, անպայման պատժելու է բոլոր այն մարդկանց, ովքեր պայմանական փողոց են փակել կամ ինչ-որ գործունեություն են ծավալել Նիկոլ Փաշինյանին իշխանության բերելու համար, կամ Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու համար, կամ Ռոբերտ Քոչարյանին բանտարկելու եւ այլնի համար։ Այսինքն ըստ էության սուտ է գեներացվում, որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյան այն մարդն է, ով որ պահում է նախկին այդ բոբոներին, ժողովրդին հոշոտելու այդ վտանգից, ինքը կանգնեցնում է, չէ, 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 ես չեմ թողի, դու գաք և իմ ժողովրդին հոշոտեք, բան սենց, ինչ-որ վտանգ կա, որ ժողովրդին գալու են մորթեն, և ինքը տենց պահում է այդ, Ժորժ ջան, դա սուտ է, նախ սկսեմ նրանից, որ խիստ կասկացում եմ, որ նախկիններից, այդ առաջին անգամ թողի ես դա ասեմ, որտեվ անդրադարձ ասում են նախկիններ ես ավելում, խիստ կասկացում եմ, որ նախկիններից ոչ մեկը ցանկություն ունի վերադառնալու։ Անկեղծ եմ ասում, ես չեմ կարծում, որ ցանկություն ունի վերադառնալու այն ձևով, որ դուք ձեզ մատուցվում է, հայամցվում է, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, այսինքն վերադառնեն, որ ինչ անեն, ոսկե ինչ անեն, եւս մի անգամ դա քանդածը փորձեն ինչ-որ բաներ անեն, ես օրինակ իրանց տեղը լինեի, անկեղծոսոց մի քիչ երկար կմտածեի, չէի ուզենա, լավ, սենց ասեմ, միզ ենթադրում եմ, որ ցանկություն չկա, եւ դա եւս այս պայդրությամբ համենայնպես տեսանելի չէ ցանկությունը, եւ դա եւս հերթական սուտն է։ Այդ ամեն ինչը սուտ է նաեւ այն պատճառով, Ժորժ ջան, որ 2018 թվականից մինչեւ հիմա, մոտապես 3 տարին հեսա շուտով կլրանա, Հայաստանում աննախադեպ ատելություն է գեներացվում, աննախադեպ մարդիկ իշխանության կողմից գեներացվում է մարդկանց խմբերի բաժանելու, իրար դեմ անելու, իրար խփեն, իրար քֆուր տան, բան է, գիտեք, ցանցով, ցանցերով, բանով, 3 տարի է ամեն օրյա ռեժիմով իշխանությունը զբաղված է ու լիքը փող է ծախսել, որպեսզի հայ հանրությանը բաժանի, պարակտի, իրար դեմ անի ու իրար ատեն։ Ես կարծում եմ ապագա իշխանությունը, անկախ նրանից, դա ով կլինի, ինքը չի անելու ատելության գեներացիա, դա հաստատ եմ ձեզ ասում, որովհետև դա ոչ մի տեղ չտանող ճանապարհ է։ Ավելին, ապագա իշխանությունը ըստիս պետք է աշխատի հանրային համերաշխության վրա, այսինքն ապագա իշխանությունը պետք է լինի կառուցող, ապագա իշխանությունը պետք է լինի մարդկանց
ֆինանսական վիճակը լավացնող, տնտեսությունը ոտքի կանգնացնող եւ այս քանդվածներս ավերածությունները վերականգնող իշխանություն։ Իսկ դա անհնար է, եթե այդ իշխանությունը գա ատելության ալիքի վրա, այլ ոչ թե համերաշխության ալիքի վրա։ Ապագա իշխանությունը պարտադիր լինելու է հանրային համերաշխության իշխանություն, անկախ նրանից ով կլինի, ես չեմ ասում ինչ-որ մարդու անուն, անկախ նրանից ով կլինի ապագա իշխանությունը, չի լինելու, այսպես ասեմ, վենդետա, բացառվում է վենդետան, հակառակը լինելու է հանրային համերաշխության վերականգնման ուղղված աշխատանքներ, ու շատ բան աշխատանքներ ավելի ինձ լայնածավալ, ծանրակշիռ աշխատանքներ է տարվելու այդ ուղղությամբ, որպեսզի հանրությունը վերջապես հաշտ եւ համերաշխ վիճակում լծվի պետականության կառուցման եւ վերականգնման գործընթացին։ Ես այս երեք ստերը, միֆերը, որը ձևավորվել է Նիկոլ Փաշինյանի կաբինետում եւ գեներացվում ու տարածվում է ժողովրդի մեջ, փորձեցի այս եթերով երկել։ Առաջին դայնը, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է ժողովրդի իշխանությունը, եւ եթե նրան հեռացնենք իշխանությունից, ապա այսպես ժողովրդի ձեռքից կխլեն իշխանությունը, բան չասած բաներ, ինչը բացատրեցի ինչի ասուտ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը այլևս չի ներկայացնում ժողովրդին, իսկ կառավարչական իրահմտությունների առումով տապալել է բոլոր ուղղությունները։ Երկրորդ սուտը դա այն է, որ հենց Նիկոլ Փաշինյանը հեռացվի իշխանությունից, կվերսկսվի պատերազմական գործողությունները եւ ձեր երեխաներին ու ձեր ամուսիններին կտանեն պատերազմի եւ տենց ինչ-որ ռազմական գործողությունների մեջ կներգրավեն, դա եւս սուտ է, դա եւս ճշմարտություն չի, որովհետեւ հակառակն է իրականությունը, ինչքան Նիկոլ Փաշինյանը ավելի երկար մնա իշխանության, օրեր անց, շաբաթներ անց մեր թշնամին ինչ որ մի փուլում հասկանալու է, որ կարա միած այսպես համփանի ու ասենք Սյունիքը տանի, ինքը դա անելու է, որովհետև ավելի թույլ վիճակում մենք ուղղակի պատմականորեն չենք գտնվել, ինչին գտնվում ենք հիմա Նիկոլ Փաշինյանի եւ իր ողորմելի թիմի անգործության եւ ապաշնորության արդյունքում։ Երրորդ սուտը դա այն է, որ Նիկոլ Փաշինյանը, եթե հեռանա, կգան նախկինները եւ կպարժեն բոլոր այն մարդկանց, ովքեր ինչ-որ մասնակցություն են ունեցել 2018 թվականի այդ փողոց փակելու եւ այլ պրոցեսներին, կամ ինչ-որ քֆուր են գրել Facebook-ում նախկիններին։ Դա իրականությանը չի համապատասխանում, որովհետեւ ապագա իշխանությունը ով էլ որ գա, ինքը հանրային համերաշխության գործընթացի համար է գալու, որովհետեւ ապագա իշխանությունը ի տարբերություն այս իշխանության լինելու է կառուցող, լինելու է ստեղծող, արարող իշխանություն, կրկնում եմ, անկախ նրանից, թե դա ով կլինի, որովհետև այլ միսիա չունի ապագա իշխանությունը կան դա, իսկ առանց հանրային համերաշխության ուղղակի անհնար կլինի կառուցել, ստեղծել, արարել, վերականգնել, վերանորոգել, այդ վերքերը լիզել ու լավանալ, ապակինվել ու ամրապնդել մեր պետականությունը։ Սա այս երեք ստերն է, որը տարածվում է Նիկոլ Փաշինյանի fake industry-ն այդ կողմից, սրանք ավելի շատ ավելի վտանգավոր թեզիսներ են իրականում, բայց արդեն բարգացած այդքան լայն հանրության շրջանակ չի հավատում ստախոսներին եւ հասկանում են, որ իրենց խոպում են, սա ավելի վտանգավոր է, քան ասենք քֆուրը, որը գրվում է բաներին, այդ հական Նիկոլականներին կամ բաներին, այսինքն եթե քֆուրը ուղղակի քֆուր է, որը անդեմ եւ վախկոտների ինչ-որ կողմից չհիմնավորված ինչ-որ քֆուր է, ապա էսի, այս երեք ստերը, դրանք այն հիմնասյուներն են, որոնցով փորձում է կարճած աթոռից մնա Նիկոլ Փաշինյանը։ Այսքանը, ժողովուրդ ջան, մի քիչ ավելի հոգեբանորեն վերականգնվեմ, կփորձեմ ավելի հաճախ մտնել եթեր, վետո շարժումը շատ մոտ ժամանակներում կվերսկսի լայնածավալ ակցիաներն ու գործունեությունը, ինձ թվում է ձեզ դուր կգա այն, ինչ մենք նախապատրաստել ենք մոտակա ժամանակների համար։ Լավ մնացեք, ուժեղ եղեք, այս ամեն ինչի վերջը շատ մոտ է։ Շնորհակալություն։